Եթե դուք հնարավորություն չունեք այցելել ներքին գործերի նախարարության սպասարկման գրասենյակներ, այդ գրասենյակները կգան ձեզ մոտ։ Գերատեսչությունը հանրային ծառայություններն այսուհետև կմատուցի նաև շրջիկ ձևաչափով։ Անհրաժեշտ սարքերով հագեցած մեքենա գրասենյակներն աշխատանքը սկսել են Արարատի մարզի Երասխ և Կոտայքի մարզի Գառնի համայնքներից։ Վարորդական վկայականություն փոխարինում ժամկետ անցել էր նորով։ Միջազգային վարորդական իրավունքի մասին է խոսքը։ Եթե շրջիկ գրասենյակը Գառնի չգար, Սարգիս Գեղամյանը փաստաթուղթը պատրաստվում էր թարմացնել Երևանում։ Ժամանակ չէր երիքին որ գնային։ Նորը ստանալու համար էլ գյուղից հեռանալու կարիք չի լինի։ Այն կտրամադրվի հաջորդ անգամ, երբ շրջիկ գրասենյակը կրկին ժամանի Գառնի։ 90-ն անց կնոջը սպասարկելու համար գրասենյակի աշխատակիցն ինքը մոտեցավ, որ բարձր աստիճանը հաղթահարելու անհրաժեշտություն տատիկը չունենա։ Նրա անձնագիրն է պետք փոխարինել։ Անձնագիրը երբ կստանա։ 5 աշխատանքային օր հետո, հաջորդ այսօրը, ամսի 20-ին։ Ոնց կստանա։ Շրջիկ ծառայության մեքենան կմոտենա այստեղ եւ կհանձնի քաղաքացուն։ Գառնիում շարժական կենտրոնը պետք է գործեր 3 ժամ։ Առաջին 2 ժամերին արդեն բավական ակտիվություն կար։ 20-ից ավել քաղաքացի մոտեցել է արդեն եւ անձնագրերի փոխանակում, եւ սոցքարտի տրամադրում, եւ վարորդականի փոխանակում, եւ ռուսական վարորդական վկայականը հիման վրա հայկականի հատկացում է կատարվում, եւ միջազգային վարորդականի համար են դիմել։ Շրջիկ գրասենյակները նույն օրը եւս մի քանի բնակավայրում պետք է լինեին։ Մեկ այլ խումբ բնակավայրերում սպասարկման կենտրոնները կգործեն այլ օրերի։ Ծառայությունների մատուցման ժամանակացույցն ու վայրերը ներքին գործերի նախարարի հրամանով հաստատվելու է յուրաքանչյուր ամիս։ Գերատեսչությունն այդ նպատակի համար 3 նոր մեքենա է ձեռք բերել։ Հիմնականում բոլոր մարզերում ունենք սպասարկման գրասենյակներ, ընտրում ենք սպասարկման գրասենյակներից հեռու հատվածները, որտեղ քաղաքացիներին դժվարություններ են առաջանում տվյալ տարածք մոտիկանալու համար։ Մենք ծանուցումներ կուղարկենք մարզային ստորաբաժանումներին եւ ըստ հերթականության տարբեր մարզեր կայցելենք։ Գառնի համայնքին ամենամոտ ստորաբաժանումն Աբովյան քաղաքում է։ Շրջիկ ծառայություններից կարող են օգտվել ոչ միայն տվյալ բնակավայրերում ապրողները, այլև բոլոր ցանկացողները։ Աննա Զախարյան, Արտակ Գևորգյան, Լուրեր։